Գիրագի 27 ապրիլ երեգոյան ժամի 7-ին Մոնթրեալի հայ գետրոնի Ավետիս Ահրոնյան սրահի մեջ հոծ բազմությամբ տեղի ունեցավ հայկական ցեղասպանության 99-րդ ամյակի ոգեգոճման պաշտոնական հանդիսությունը, գազագերբությամբ Հոյիտա Միհրան Փափազյան եւ Սարգիս Սետլյան գոմիդեներուն եւ Արմեն Գարո ուսանողական միության։ Ներկայությամբ քաղաքից հոգևոր հայրերուն, մեծն Մոնթրեալի դարածքին կորձող հայ գազագերբությանց, Բատկան մարմիններու եւ հյուպադոսական ներկայացուցիչներու, ինչպես նաեւ Կանադայի քաղաքապետական, նահանգային եւ տաշնակցային մագարտակներով քաղաքական թեմքերու եւ ներկայացուցիչներու։ Հոմենիտմենի տարազավոր սկաուտները Հայաստանի, Կանադայի, Քեբեկի, Մոնթրեալի եւ Լավալի թրոշակներով ու թոփուկներով մուտք գործեցին սրահ, որ մեյդ Կանադայի եւ Հայաստանի զույգ քայլերները մեկնաբանեց Թամար Փանոսյան։ Հարկելու համար հիշադակը հայկական ցեղասպանության 1.5 միլիոն զոհերուն, մեկ վարյան հոդնգայս հյուրութենե ետք, օրվան հանդիսավարը Անի Արուշյան, հայտադի հանձնախումբի անունով բարիքալուստ մաղթեց ներկաներուն եւ բացման խոսքը գադարել է ետք, հաջորդապատ փեմ հրավիրեց Սեն Բրյունո շրջանի քաղաքապետական խորհրդական բարոն Դեյվիդ Դոկոտիս, à ceux de Montréal et du Québec pour participer à une grande marche de solidarité. Եվ Բորդո Քարտիեվիլ շրջանի քաղաքապետական խորհրդական բարոն Հարութ Շիթիլյան, որոնք փոխանցեցին իրենց սրդի խոսքերը։ L'année prochaine sera le 100e anniversaire du génocide arménien. Un anniversaire d'une profonde tristesse. Un moment de recueillement pour le peuple arménien et pour tous. Par responsabilité citoyenne, mais surtout par solidarité. Գեղարվեստական հայդակրով ելույթ ունեցավ Էլի Բերբերյան իր նվագախումբով եւ մեկնաբանեց 1915 թվականին քրված Էրնեստո դե Քուրտիսի Տականուն Կիանիե եւ Ադանայի Գոդորաձը երգերը։ Հաջորդաբար փեմ հրավիրվեցան Մաղի Վիկտորյան շրջանի դեպուտե բարոն Բերնար Դրեյնվիլ, le fait que les représentants de plusieurs partis politiques des trois paliers de gouvernement sont ici présents. Saint Laurent շրջանի դեպուտե բարոն Jean-Marc Fournier. C'est signé Philippe Couillard. Je suis de mon côté ému et honoré d'être encore parmi vous pour cette 90e commémoration du génocide arménien. Chaque année, autour du 24 avril, nous nous rassemblons et nous nous rappelons. Nous nous rappelons les jours les plus sombres de l'histoire de l'Arménie et le pire dont l'humain est capable. Nous nous rappelons pour que jamais l'histoire ne se répète. Il faut reconnaître les événements tragiques de 1915 pour ce qu'ils ont été, un crime contre l'humanité. Cette vérité historique est trop souvent niée. Անահիտ Բալյան ասմունքեց Շարլ Բոդելերի Le Flambeau Vivant գդորը։ Il marche devant moi, ses yeux pleins de lumière, qu'un ange très savant a sans doute aimanté. Il marche, ces divins frères, qui sont mes frères, secouant dans mes yeux leur feu diamanté. Me sauvant de tout piège et de tout péché grave. Ils conduisent mes pas dans la route du beau. Ils sont mes serviteurs, je suis leur esclave. Tout mon être obéit à ce vivant flambeau. Հաջորդաբար փեմ հրավիրվեցան Saint Laurent Քարտիեվիլ շրջանի դեպուտե բարոն Ստեփան Դիոն, Nous célébrons la survivance du peuple arménien. Il ne faut jamais oublier ça. Il ne faut jamais oublier que le Canada, le Québec et Montréal, Saint-Laurent, ont eu la chance inouïe d'accueillir une communauté arménienne. Et les Arméniens, ça fait d'excellents Canadiens. Ռոզմոն La Petite Patrie շրջանի դեպուտե բարոն Ալեքսանդր Բուլրիս եւ վերջապես Կանադայի խորհրդարանի անդամ բարոն Ժան-Գի Դաժնե, որոնք հերթապար փոխանցեցին իրենց պատկամները։ Et à ce vivre ensemble dont nous aspirons tous.
Ավարտելով քաղաքական պատգամներու բաժինը հանդիսավարը ընթերցեց Կանադայի մեծարգո վարչապետ բարոն Սթիվեն Հարփերի պատգամը, ինչպես նաև Կանադայի հայտարարի հանձնախումբի կողմէ անգլերեն լեզվով պատրաստված ցույն պատգամին պատասխան նամակը։ Պեն բարձրացավ Մոնթրեալի հայտարարի հանձնախումբի ադենաբեդ բարոն Հերակ Ջինջինյան եւ օրվան խորհուրդը փոխանցեց, ընդգծելով, որ դակավին մինչեւ այսօր մարդկային անարդարությունը կշարունակվի եւ Թուրքիա գվարե թրժումի իր քաղաքականությունը ու հանցագործություններու կորզաթրումը։ Cet événement s'appelle le génocide. Ce fameux mot que beaucoup de politiciens et de chefs d'État refusent catégoriquement de prononcer pour ne pas mettre en péril leur avenir politique et leur aisance financière. Ce mot qui fait peur aux auteurs de ce crime, ce mot qui en fait n'est constitué que de 8 petites lettres, pourtant si difficile pour eux à accepter. Vous savez, le dilemme que chaque Arménien envisage n'est pas le fait d'être arménien, mais de vivre comme un Arménien. C'est là qu'on sent la fierté d'appartenir à un grand peuple qui possède des milliers d'années d'histoire. On sent la fierté d'appartenir à un grand peuple qui possède une des cultures les plus riches, que ce soit en art, en littérature ou en musique. Le dilemme, c'est qu'en parallèle à cette fierté, nous sommes pris à faire face à un pays, la Turquie, qui dénonce un fait historique, le génocide arménien. Եվ վերջապես հանդիսավարը Պեմ հրավիրեց օրվան պատգամապեր Կոնկորդիա համալսարանի պատմության բաժնի դասախոս եւ դնորենը մարդկային իրավանց եւ ցեղասպանություններու սերդողության հիմնադիր բարոն Ֆրանկ Չոքը, PhD Wisconsin Madison-ին։ Ցեղասպանության մերժումի թեմայով անզուգահեռներ կատարեց հայկական, ուկրաինական, հրեական եւ ռուանդայի ցեղասպանություններուն միջև, եզրակացնելով, որ մերժումի քաղաքականությունը վերջին հանգրվանն է ցեղասպանության, նշելով, որ թրժումը կհամատրե հավատարմությունը ու գաբակցությունը այն խմբակցության, որուն անդամները կորզատրած են ցեղասպանությունը։ This community, the community of the Armenian people here in Montreal, has embraced the work that Kurt Jonasson and I started on genocide in 1978 at Concordia University and taken it to its heart, and I want to reciprocate that connection, that affection, that support in any way that I can. On April 27, 2014, the commemoration of the 99th anniversary of the Armenian genocide was held at the Armenian Community Center. Hundreds of guests, including politicians from levels of federal, municipal, and provincial, as well as representatives of different Armenian organizations, were present. The keynote speaker of the night was Professor Frank Chuck. Professor Chuck is a history professor at the University of Concordia, as well as the director of Montreal Institute of Genocide Studies. Good evening, Professor Chuck. Good evening. The topic of tonight's speech was genocide denial today, and you drew parallels between the aftermath of different genocides. And you spoke that throughout all the genocide, we see that they represent a couple of parallels, including that there were war casualties. The number of casualties was not what the other parties stating it to be, and that this is happening just to ask for land and money. What makes it different that the Armenian genocide, unlike the others, remain an unresolved situation? Well, in fact, the other genocide deniers, in the case of Ukraine and Rwanda particularly, but also the Holocaust, learned from the denials issued by the Turkish government after 1920 and adopted many of the same arguments that they had used. So, in fact, the Ukrainian genocide and the Rwandan genocide are not acknowledged by the perpetrators who, as in the case of the Armenian genocide, deny that there was a careful, systematic, sustained
plan to biologically annihilate their victims. And so the only unique case, in fact, is the case of the Holocaust, where the federal government of Germany, that is West Germany, acknowledged that the Nazis and the German government had perpetrated a genocide against the Jews. The pattern in history is, first of all, that the final stage of a genocide is the denial of that it was a genocide or that people were deliberately killed. And second of all, the pattern includes that the allegation that the victims were in fact selfish, greedy people who were just trying to enrich themselves by claiming they were innocent victims of genocide or crimes against humanity. If I just focus, you did two conclusions, and if I take one of the conclusions, which was that the denial blocks reconciliation, but as well as consolidates the loyalty and the cohesion in the group that perpetrated the genocide. So if we take the example of the Armenian genocide, in this case, do you think that this project, that the Turkish denialism is still keeping the consolidated loyalty among its members? Do you still, it's still holding, or do you seeing any crumbles? Recently we saw, although, yeah. Let me tell you what I think there. It's a very good point you raised. In fact, it's extremely important, I think, that the solidarity of Turkish society in denying that a genocide against the Armenians took place is crumbling. And the crumbling has begun among Turkish academics. We now have at least 5 or more very distinguished Turkish academics who absolutely affirm there was a genocide and asked the government of Turkey to acknowledge that fact. Moreover, I think the Turkish government is beginning to weaken in its resolve to continue the denial. And the first sign of that is this very small, insufficient concession that the Turkish government has made, which it offered condolences to the Armenian people around the world for the suffering that was inflicted on them in 1915. Taner Akçam is one of the leading sociologists and historians who has brought this about through his deeply researched evidentiary studies based on what he found in the Turkish and other archives. And speaking about information, recently we saw that YouTube and Twitter were blocked in Turkey for various reasons. It might be one of the reasons that there's misinformation among the Turks concerning the Armenian genocide. How do you see the time factor playing in terms of getting the truth to the Turkish people? I think the blocking of the internet was based largely on non-Armenian causes connected to the corruption charges and the telephone conversations that were taped by Erdogan's opponents. However, this fact points to the possibility that in the future, those who know the truth about the Armenian genocide can use the social media effectively to bring their message to the Turkish people, and I hope that will take place. It certainly suggests an opening, and if the Turkish government blocks Twitter and other social media again, that will be a further sign that the government is shaking in its boots when the truth is being told. And finally, what's your take on, it's been a couple of years that symbolically in Taksim Square, the commemoration of the Armenian genocide is being held, and hundreds are present at that. What's your take on that? Well, I think the commemorations in the square show even more that the opposition is crumbling and that there's going to be a long-term struggle before we get to the actual resolution. But I am optimistic that within the lifetime of those of you who are less than 50 years old, there will be an acknowledgement by the government of Turkey. And I hope that it will include the return of the stolen Armenian church properties and other cultural properties particularly, and also tokens as well of reconciliation through compensation of the families of victims. Well, thank you very much, Professor Chuck. We wish continuing success to the Montreal Institute of Genocide Studies, which we believe it's a very important
organization within our community. A couple of words on MIGS, if you want to share with our viewers. Yes, the Montreal Institute for Genocide and Human Rights Studies welcomes the support of the Armenian community, which we've had for many, many years now, and it makes us stronger and more determined to continue our work. So thanks very much. Thank you very much. Լավալի հոմի Շուշի մասնաճյուղը կգազմագերբե Մախշտոն 2014։ Նվիրված Լավալի հոմի ծրագիրներուն եւ քաղցկեղի հետազոտության նպատակին արդիվ։ Դեղի կունենա շաբաթ 7 հունիսին L'arrondissement de Lavalin թեպի Լավալի ցեղասպանության զոհերու հուշարձան։ Մանրամասնության համար թիմել Թամար Աբրակյանին 514 836 4826 կամ Ռիտա Բաղդասարյանին 514 884 1117 թիվերուն։ Համասկայնի հայգրտական եւ մշակութային միության կանադայի շրջանային վարչությունը կգազմագերբե մրցույթներու շարք նվիրված մեծեղերնի 100-ամյակին։ Նյութ վերածնունդ Շարադրության մրցույթ ժամկետը 23 մայիս 2014 եւ քրական մրցույթ ժամկետը 30 սեպտեմբեր 2014։ Հավելյալ տեղեկություններու համար թիմել Թամար Դոնաբեդյանին 416 828 3890 եւ կամ tamar.donabedan@hamaskain.ca հասցեին։ Գազագերբությամբ Սուրյո օժանդակության Կեբեկի միացյալ հանձնախումբին Համասկայնի Պետրոս Աթամյան թատերախումբը կներկայացնե երաժշտության ցայնը մշակում եւ բեմադրություն Լենա Խաչերյանի։ Շաբաթ 24 մայիս երեկոյան ժամը 7-ին Սուրբ Հակոբ վարժարանի Բաստրմաջյան թատերասրահ։ Ծերնարգին հասույթը պիտի հատկացվի Սուրյո հայության։ Մուտքի նվերն է $20, ծերնարգը գնախակահեններ եւ դիգին Սուրեն եւ Մարինա Հաջյաններ, դոմսերու համար հերացայնել Նորա Գյուրիլյանին 514 856 0868 TV-ին։ Գլոր Սեղան Մոնթրեալահայ դբրոցը եւ իր մարդահրավերները։ Մասնակցությամբ Լենա Քադյանի ընդհանուր դնորենուհի Սուրբ Հակոբ ազգային վարժարանի, Շահե Տանաշյանի դնորեն հայկական բարեգործական ընդհանուր միության Ալեք Մանուկյան վարժարանի, Հայր Բողոս Կազանջյանի դնորեն Նարեկ վարժարանի։ Զրուցավար Վրեժարմեն Արցինյան։ Մոնթրեալահայ դբրոցը եւ իր մարդահրավերները դեղի կունենա Գիրագի 18 մայիս երեկոյան ժամը 7-ին Ավետիս Ահարոնյան սրահին մեջ Մոնթրեալի հայ կետրոն։ Հայ Հորիզոն ցեզի հետ այսօր Ադամնապուժ դոկտոր Քևորգ Մանուկյանի կլինիկեն ներս։ Ուրեմն դոկտոր Մանուկյան գրնալ շատերուն ցանոթ է, ան ավարտած է Սուրբ Հակոբը 1985-ի սեկոնդեր 2-ին, իսկ անգե ետ ծերուսումը ու շարունակած եք։ Ատկևեր շարունակեցի Բոբա դբրոց, Բոբային վերջ Բոդբուլոն սեժե պարած է, եւ ատկևերջ Ունիվերսիտետ Մոնրեալի համալսարաններ։ Եվ քանի տարի է իվեր Ադամնապուժության ձիրը նետված եք։ 20 տարի եղավ հիմա։ Արդեն ինչու ընդրեցիք այս ջուրը։ Ադամնապուժ ուզեցի լալ որտեվ թե ծերային կորձով, թե մդային կորձով արիթմներ, որ երկուքը միասին տնելով կորձ մանել եւ challenge մգար թյուրինչեր մտնելը, սո ուզեցի ջիկս թապել, որ գարենա մաս կորձանել եւ ուրախ եմ, որ այդ ջուրը ընդրեցի։ Լավ սկսենք փոքրիկներեն։ Որ դարիքին պետք է ասենք փոքրիկը սկսի Ադամնապուժիկալ։ Եթե որևէ մեկ խնդրեմ չի գա, ամեն ինչ լավ է, նորմալ է, 3 տարեկանի լավ է առաջին անգամը կալ, որ փոքրիկին ներկայացնենք Ադամնապուժի environment-ը։ Աթորը, նստի, պիանոպանա, շատ կորց չեն գներան դարիքին, բայց կոնեմ փորձենք ցցնել թե ինչպես կընթանա Ադամնապուժի կլինիկի մեջ, որ վախը չի մնա բզիկի մեջը։
բայց հարգավ եթե խնդրեմ գա այդ կառաջ երբեմ գտեսնենք նորածին անգամ դեսած ենք երկու օրվա բզիկներ երբեմն Ընդհանրապես ինչ պետք է անեն ծնողները, որբեսզի իրենց փոքրիկները չունենան ագրայի խնդիրներ։ Թիվ 1 բզիկին երեխայութենեն վարժեցնել վերցնելը։ Թյուրինչե միշտ, բայց գրնանքի પર խաղանել, այսինքն երեխային ցերկը ագրայի վերցին մդալ եւ բզիկ ինչ կնե եւ որ դեսնե որ ծնողքը գվերցին որ բզիկնա պիտի փորձեն ունենալ։ Ուրեմն յակ որ մենք մեր ագրաները գվերցինենք, բզիկին իրեն վերցինը դալ Հարգավ փոքր ադենեն բիչի գարենա վերցնել, բայց պիտի խազնե, պիտի ծամե, բայց ինքը միտքի մեջ կվերցինե գորագրաները։ Եվ որ ինքը անիգա անե, անգե վերջը իբր ծնող պիտի առնենք վերցինը եւ ասենք օքեյ հիմա մամային կամ բաբային գարկնե եւ իր հետը փերանը խոզանագել լավ մագրաները։ Իսկ գարկմը բաներգա որ պետք է հերու մնա բզդիկմը։ Այո։ Թիվ 1 երբեք բեչե գաթով կամ ջուսով բիբերոնը անգողին մտնե։ Եթե որ բիբերոնը Պամը պիտի անպայման առնե բարգելու համար չուր պետք է լա որտեվ գաթը կամ ջուսը կամ ինչ որ լա առողջական բաներ են բայց ասիդ է որ անոր հետը բարգի փերանը ասիդ վիճակի մեջ պիտի մնա բարգած լման ժամանակը եւ այդքե որ քարի դու բիբերոն գսենք այսինքն բիբերոնի ագրաները գպդին եւ շատ անգամ ամբողջ ագրաները գպդին միակ վարի արչեվիները առողջ կմնան եւ որ շատ փոքր են դժբախտաբար չեն կրնար նորմալ սևով երեխան փուժել եւ ստիված անեստի ժեներալ բզիկը լման գբարգեցնենք եւ անանգով գփուժենք Իսկ մեծերուն բարակային ամեն քանի ամիսը անգամը պետք է կան եւ հոգտանին իրենց ագրաներում Նախընտրելին դարին երկու անգամ այսինքն 6 ամիս անգամը Եթե որ քիչմը լինդի կամ ոսկորի խնդրեմ ունենք գնենք երբեմն դարին 3 անգամ կամ նույնիսկ 4 անգամ բայց նորմալ բարակային դարին երկու անգամ լավ բավական է Իսկ ասկսան դարիներու ընթացքին դոկտոր Մանուկյան վստահ եմ որ դուք ագանադես եղած եք տեխնոլոգիի հարաճացման անինչ կվերապերի ադամնապուժության ծիրեններս ինչպես գարժևորեք ասենք այս մեկը ինչ տեսակ ուր հասած է տեխնոլոգին ագրայի Տեխնոլոգին շատ հարաճացած է եւ մեր կորձնալ ծևը մթյուրացած է անոր երեսեն եւ գտնանք հաջախորդներնուս ավելի թյուրացնել իրենց հասկացողությունը այսինքն եւ որ քարի կամ փամեգա գտնանք տելևիզիոնի վրա ցնել կամերաներով ցցնել նկարները մեծնել եւ ցցնել որ գանան հասկանալ թե ինչ կնենք եւ ինչու համար կնենք հիմա տեխնոլոգիներ ունենք որ գտնանք մեկ օրվա մեջ մի քանի ժամվա մեջ ագրան դաշել կոմպյուտերով սկանել, դիզայն անել, պատրաստել, փորձել եւ դեղմի վրա կորոնա փերանը տնել։ Ուրեմն արիթ ունենանք անոնք ցցնելու ցեզի։ Իսկ արդյունքները ինչպես են ասպարակային։ Առաջ աս ամփոխ չերքով գնեին, չէ՞։ Այո, դժբախտաբար լաբորատուարները քիչմը դժկոհեն, որտեղ իրենց կորձը գտետևնա ասեվով, բայց իրենք անգամ ստիված կոմպյուտերի տեխնոլոգիի մեջ կերտան։ Բավական սուղնոց կորձիկներ են, որ ամեն դեր կարելի չէ ունենալ, անի որ նորեն լաբորատորիաներ կա, որ իրենք սկանը գնեն եւ իրենց կլինիկի մեջ կպատրաստեն, բայց եւ որ մենք արիթ ունենք գնելու հարգավ ժամանակ կշանք մեր հաջողություններուն համար։ Իսկ հարցումը եւս ունիմ վրցիններու վերապերյալ։ Դարբերություն գնե վրցինին դեսագը։ Այո, աղվոր հարցում է որտեվ երկու դեսակ վրցին կա որ մենք recommend կնենք մեր հաջողություններուն։ Էլեկտրիկ վրցիներու դեսագը շատ է 20-30-40 դոլարներու եւ մեծամասնությունը դժբախտաբար բարապ ծախսեն որտեվ չեն արժեր իրենց դրված դրամը։ Երկու մոդել կա որ highly recommended։ Օրալբեն մեկադունի որ 3000, 4000 կամ 5000 մոդելը գսվի։ Նույն վրցինն են, բայց մի քանի ավելորդ գadgetներ ունին, եւ երկրորդ վրցինը որ հոյագաբ է եւ հիմա Costco-ի ad BDN-ում ես։ Philips Sonicare։ Մենք իբր ադամնապուժ գնանք աբսպրել, մեզի համար $140 է հադը։ Costco-ն գծախե չեմ գիտեր ինչպես, երկու հադը $170։ Ուրեմն եւ որ մեկը գուզե աղվոր ագրայի վրցինը investment իբր արնել Costco-ը գենգիրենց որտեվ այդ քինին անգարելի է գտնել նույնիսկ մենք կերտան կոնդենգ կնենք մեր վրցինները Շատ լավ ուրեմն խոսենք առաջին աս տեխնոլոգիի մասին ուրեմն ոստեղը ինչ կնենք որ մեկը կա եւ ագրան կուրան պետք ունենք փորձելեն ագրա պատրաստել ագրան փերանի մեջ դաշվելն վերջը բիդի մերին սկաներ առնենք եւ ասորդ բիդի գարնանք փերանի մեջ ուղագի սկանանել եւ ագրաներուն ցևը վիճակը կոմպյուտերին վրա դեսնել։ Եվ որ կոմպյուտերին վրա ագրանը ստանանք,
պիտի գարնանք ամբողջ ուղղությունները դիտել, նայել եթե դաշվածքը ուզածուն սպես է։ Եվ անգևերջը կոմպյուտերին բիցենք թե ուր է ագրային լիմիտը։ Ուրեմն իրեն պիտի ասկիցը որ գտեսնենք, կսենք որ ագրային լիմիտը ասչաբ է, եւ այդ կետո պիտի սկսենք կոմպյուտերին վրա դիզայն անել։ Ուրեմն ոնց կտեսնենք որ ագրան շինած են արդեն։ Եվ գրնան գսել որ ոստեղը շատ սուր է, գուզենք քիչ ավելի լայնցնել, որ ագրանում մեջտեղը ջաշ չավակվի, որի շատ անգամ պրոբլեմ կունենանք։ Ուրեմն պիտի առնենք աստեղը ագրան եւ լաստիկի պես պիտի քաշենք եւ լայնցնենք։ Եվ ագրան գրնանք ուզած ցևերնի ստալ, առաջ որ կուրոնը պատրաստվի կամ հաջախորդին պերանը տրվի։ Եվ եթե գուզե քիչ գոդոշներ անենք ագրանի վրա, գրնանք ուզած ցևերնի ստալ ավելորդ։ Ուրեմն եւ որ ամեն ինչ ուզածուն սպես լա, կոմպյուտերին բիցենք որ դեղեցությունը ամբողջ մերին դաշտող մեքենային խրգե եւ 3D printer գսենք հոնդեր եւ որ send to mail գողենք ամեն դեղեցությունը արխիվը պիտի երթա եւ անդերը պիտի տնենք պորսելենի գդորմը մեքենայի մեջը ուրեմն դեղեցությունը որ հասած է հոստերը պիտի տնենք պորսելենի գդորնից մեքենայի մեջը եւ պիտի գաբենք ուրեմն պիտի սկսի մեքենան դաշել եւ որ պատրաստի վերջանա որ մոդրավես 15 վայրկյան գարնե ամբողջը պատրաստ պիտի հանենք Դոկտոր Մանուկյան որքան կարևոր է որ ադամնապուժը աս բոլոր մեքենաներեն ունենա իր կլինիկին մեջ Անհրաժեշտ չէ որտեվ կարելությունը կան օրեն հին սիստեմով այսինքն նորմալ սիստեմով չափառնցվի լաբորատուար գրգվի եւ լաբորատուարը պատրաստի եւ յետղրգի ուրեմն անհրաժեշտ չէ աս մեքենան ունենալը բայց եթե որ կարելությունը ունենք ավելի սերվիս մնա որ գնանք տալ մեր հաջողություններուն okay ուրեմն պատրաստ է ագրանից հիմա գնանք հանել եւ տեսնել թե ինչպես է ուրեմն ագրանից դաշված ելավ եւ ինչպես ցինք պետք է որ հիմա ասիգա բաժնենք իրեն մեդաղի գդորեն եւ մեյքափը տնելես վերջը փուրի մեջ տնենք որ եփի եւ ագրան իրեն բնական մեր ուզած քույն առնի եւ գարնանք պերանի մեջ տնել իսկ փուրի մեջ որքան պետք է մնա փուրի մեջ կմնա մոտավորապես 20-25 վայրկյան եւ որ ելլե բավական դակ կլա որտեվ 500 դգրիան ավելի բարձր գդակնա եւ որ ելլե պետք է սպասենք մոտավորապես 5 վայրկյան որ իդ բաղի քիչմը եւ այդ կեվերչը գնանք պերանի մեջ ուրեմն գեշ ժամ լման ժամանակով գնանք process այո շատ լավ